Փառք Տիրոջը։ Իրապես կարոտել էի բոլորիդ, էդի լավ է, որ փոխադարձա, չնայած, որ Փառք Տիրոջը բավականին լավ առիթ ունեցանք, թե ծառայելու, թե որոշ առումով սովորելու պահը, երբ որ ինտենսիվ ուղղակի խոսքի մեջ ես ու դրանից ավելի հրաշալի պահ չկա, երբ որ ուղղակի Տիրոջ խոսքի մեջ ամեն օր աճում ենք, ամեն օր խորանում ենք ու պահ չի լինելու, որ ասենք բավարար է, ուղղակի չկա մի պահ, որ ասենք դե արդեն ամեն բան սովորեցինք, ամեն ինչ գիտենք ու էլ կարիքը չկա, Աստծո խոսքը այնքան անհուն է և Տերը այնքան մեծ է, որ մինչև մեր կյանքի վերջը պետք է փափագենք իրեն ճանաչելու, որովհետև Տիրոջ խոսքն է, որ փոխում է մեզ, Տիրոջ խոսքն է, որ մենք Տիրոջ խոսքով նմանվում ենք իրեն, և որպես եկեղեցի, որպես հավատացյալներ, այս մեկ նպատակ պետք է ունենանք, նմանվենք Տիրոջը, որպես իրեն փառավորենք, հակառակ դեպքում այն ամեն ինչ որ անելու ենք, մեր եսն է լինելու, մեր անձն է լինելու, Արմեն եղբայրս մի հետաքրքիր մի բան ասեց, որը որ այս կոնֆերանսի ժամանակ նորից ամեն ինչը պտտվում էր, կոնֆերանսի հիմնական թեմաները միսիոներությունն էր, և նորից միսիոներության մեջ, թե ընդհանրապես ամեն մի ծառայության մեջ ինչ որ անում ենք, մենք մտքով հասկանում ենք, որ այո, ասում ենք Տիրոջը փառքի համար ենք անում, Տերը պետք է փառավորվի, բայց շատ դեպքերում այն ինչ որ ասում ենք, չենք մտածում նման ձևով, և նորից ու նորից առիթ է տրվում, սենց ասած վերհիշելու, մտածելու, իրապես այն ինչ որ անում եմ, այն ծառայությունը որ անում եմ, կլինի երգելը, կլինի քարոզելը, կլինի ավետարանելը, իրապես դրա մեջ Տիրոջ փառքն եմ փնտրում, թե որոշ առումով ինքս իմ անձն եմ փնտրում, իմ փառքն եմ փնտրում, գուցե փնտրում եմ որոշ առումով սրտիս հանգստություն, որ ասեմ Տեր Աստված մի բան էլ արեցի, կարծես բարի գործեր, որոնք որ ավելացնելու են իմ դիրքը Աստծո առաջ, հասկանում եք, սրանք մտքեր են, որոնք որ շատ դեպքերում ամեն մեկս էլ դրանով անցնում ենք, և ժամանակ առ ժամանակ նորից ու նորից պետք է տեսնեմ, ինչի համար եմ ապրում, որն է կյանքիս նպատակը իրապես, ինչին եմ ձգտում, ինչով եմ ուրախանում, հիմա մի քիչ sense բառ եմ օգտագործելու, Սարգիս եղբոր համար դժվար բառ, գիրքը որն է, ինչն է ինձ իրականում այդ գիրքը, ինչով եմ տարված, որն է հիմնական միտքս, որ անդադ դրա շրջանակում մտածում եմ, ինչի, որովհետև որտեղ որ մեր սիրտն է, ինչ է, այնտեղ էլ մեր գանձն է լինելու, մեր գանձերը մեր սրտի հետ կապված են, ամեն ինչն է մեկ մյուսի հետ կապված, և դրա համար երբ որ խոսում ենք, որ պտուղներից է երևում իրապես որտեղ ենք, Տիրոջին ենք, թե Տիրոջինը չենք, սա զուտ խոսքեր չեն, գիտեք, ես անդադար տեսնում եմ ինտերնետում, անդադար խոսում են, ասում են, դե մի դատիր եղբորը դարձել է մարդու ձեռքերին էսի փաթաթան էս խոսքը, բայց խնդիրը դատելը չէ, Տեր Աստված մեզ հստակ ասեց, որ պտուղներից է երևալու, մարդը մարգարե է, թե մարգարե չի, Աստծուց է խոսում, թե Աստծուց չի խոսում, և առհասարակ, մարդը հավատացյալ է, թե ոչ, Հակոբոսը դրա համար էր ասում, հավատքը առանց գործերի ինչ է, մեռած է, դրա համար երբ որ մենք խոսում ենք որպես եկեղեցի, իրապես այս հարցը պետք է տամ, ես ինչ եմ իրապես անում, ինչ պտուղ եմ տալիս, եթե կարծում եք աթոռին նստելն է այն պտուղը, որը որ դուք պետք է տաք, ու սա է միակ այն պտուղը, որը որ դուք պետք է տաք կիրակի օրը գաք, աթոռ զբաղեցնեք և գնաք, սխալվում եք էլի ժողովուրդ ջան, այսինքն մեր կյանքի նպատակը չի զուտստեղ աթոռ զբաղացնելը, մենք այստեղ ենք միասին Տիրոջը պաշտելու, Տիրոջը փառաբանելու, և այո սա երանելի պահ է, որ շատերը չունեն այս հնարավորությունը, բայց փառք Տիրոջը մենք այս հնարավորությունն ունենք, բայց սրանով չի սահմանափակվում, այդ նույն Տերը մեզ կանչում է գործելու,
Մինչև կանցնեմ բուն նյութին, ուզում եմ ողջուններ փոխանցել բավականին հարազատ մեր եկեղեցիներից, թե Փասադենայի եղբայրների եկեղեցուց ողջուններ ընդունեք, առիթ ունեցանք այնտեղ իրենց հետ ծառայելու, թե Mount Bible եկեղեցուց, էլ մեր հայրենակիցներից, մեր հարազատներից թանկագին եկեղեցի են եւ Տերը կամենա մյուս տարի այցելություն կանի իրենց հովիվը մեզ ողջունները նույնպես ընդունեք, թե նաեւ Գրեյսի եկեղեցուց շատերի հետ խոսեցինք, էլի ուրախ էին, բարևում էին, առանձին այնտեղ հայկական եկեղեցում ծառայություն կա, ու մոտ 150 հայ վերջի ծառայությանը հավաքվել էին ու փառք Աստծուն դրա համար։ Ուրախ եմ, որ Տերը շարունակ գործում է նույնիսկ Ամերիկայում մեր հայերի շրջանակում, ու փառք Տիրոջը դրա համար։ Լավ սիրելիներ, դեռևս առիթ կունենամ ավելի ձեզ բոլորիդ տեսնելու, ու ուրախ եմ բոլոր նրանց համար, ովքեր որ առաջին անգամ են մեր մեջ, թող Տերը օրհնի ձեզ, պատրաստենք Աստծո խոսքը լսելու։ Այսօր շարունակելու ենք Մատթեոսի ավետարանի մեր սերտողությունը եւ հասել ենք Լեռան քարոզի ավարտին։ Բայց ինչ կհասնեմ այդ հատվածին, ինչ որ խոսում եմ, ուզում եմ մի հարց տալ, ու խոսքս կտամ բոլորին, բայց մեր մեջ կան շինարար եղբայրներ, իրանք վստահ եմ այդ ուղղությամբ ավելի հստակ կպատասխանեն։ Շինարարության մեջ, երբ որ տուն ենք պատրաստում կառուցելու, որն է դե լավ թող մի հատ հարցը տամ նոր հետո պատասխանը։ Շինարարության մեջ տունը միջև պատրաստելը պետք է ամուր հիմք ունենանք։ Ինչի որտեվ պատկերացեք ունեք նախագիծը գեղեցիկ գծված է, մանրամասն ամեն մի դետալը կա, բայց հաշվի չեք առել հիմքը, վերջնական արդյունքը շատ աղետալի արդյունք է լինելու։ Եվ եթե մենք զուտ մեր ֆիզիկական այս շենքերի շրջանակում այդքան կարևորում ենք հիմքը, չգիտես ինչի շատ մատերի արանքով ենք նայում մեր կյանքի կառուցման հիմքի վրա մասին։ Մենք շատ մատների արանքով ենք նայում, թե մեր հոգևոր հասկացողության հիմքը ինչ է։ Այդ հիմքը այլ բաներով ենք խառնում եւ սրանից շատ լուրջ խնդիրների առաջ ենք կանգնում։ Ինչի որովհետեւ թե ֆիզիկական աշխարհում երբ որ երկրաշարժեր են լինում, տենց երկրաշարժեր նաեւ լինում են հոգևոր աշխարհում։ Եվ այդ երկրաշարժերից, հոգևոր երկրաշարժներից մենք կործանվում ենք։ Ու այսօր հենց խոսելու ենք մեր կյանքի միակ ամուր հիմքի մասին, թե որն է մեր կյանքում միակ այն ամուր հիմքը, որի վրա պետք է կառուցվի մեր ողջ կյանքը։ Եկեք կարդանք Մատթեոսի ավետարան 7-րդ գլուխ, կարդալու ենք 24-ից 29 համարները։ Մատթեոսի ավետարան 7-րդ գլուխ, 24-29 համարները։ Ստեղ տեղ կա Ժողովուրդ ջան, մի հոգի կարա գա, Լուսինե քույրս։ Ասեք մի հոգի ստեղ հենա, երկու տեղ կա, եկեք։ Մատթեոսի ավետարան 7-րդ գլուխ, կընթերցենք 24-ից 29 համարները։ Արդ ամեն ոք, ով լսում է իմ այս խոսքերը ու դրանք կատարում, կնմանեցնեմ մի իմաստուն մարդու, որն իր տունը կառուցեց ժայռի վրա։ Անձրևը եկավ, գետերը հորդեցին, քամիները փչեցին եւ զարկեցին տանը, բայց այն չկործանվեց, որովհետեւ ժայռի վրա էր հաստատված։ Իսկ ամեն ոք, ով լսում է իմ այս խոսքերը ու դրանք չի կատարում, կնմանվի մի անխելք մարդու, որ իր տունը կառուցեց ավազի վրա։ Անձրևը եկավ, գետերը հորդեցին, քամիները փչեցին, զարկեցին տանը ու այն կործանվեց եւ նրա կործանումը մեծ եղավ։ Երբ Հիսուս այս խոսքերը ավարտեց, ժողովուրդը զարմացած էր նրա ուսուցման վրա, որովհետեւ նրանց ուսուցանում էր իշխանություն ունեցողի պես եւ ոչ թե դպիրների նման։ Եկեք աղոթենք։ Տեր Աստված, փառք ենք քեզ տալիս քո խոսքի համար, որով որ մեզ առաջնորդում ես ով Տեր։ Շնորհակալ ենք իրապես այս ժառանգության համար, որով որ քեզ ենք ճանաչում, Տեր։ Փառք ենք քեզ տալիս քո որդու համար Հիսուս Քրիստոսի, որ խաչվեց մեր մեղքերի համար, Տեր,
եւ իր արյունը թափելով հնարավորություն տվեց քո առաջ գալու։ Որ հիմա հնարավորություն ենք աղոթելու, հնարավորություն ունենք քո առաջ գալու, սա ոչ թե մեր արժանիքն է, այլ Տեր Հիսուս, միայն քո արժանիքն է։ Ուստի ամեն փառք հողում ենք քեզ, Տեր։ Աղոթում եմ, որ դու այցելես, օգնես, որ այն ամեն ինչ որ խոսենք, քեզանից առնենք, քո խոսքի համեմատ խոսենք, Տեր, որպեսզի ամեն ինչի մեջ դու փառավորվես, Տեր, որպեսզի եւս մեկ անգամ, եւս մեկ օր լինի մտորելու, խորելու, քո կամքի համեմատ քայլելու։ Ներիր, ողորմիր ու դու փառավորվիր։ Ամեն։ Մինչ կանցնեմ բուն հատվածին, կխնդրեմ եղբայրներից մեկը մանկականից գրատախտակ պատրաստեք, մեկ էլ մի հատ մարկեր, երբ որ կասեմ կբերեք։ Հիշեք մի բան, որ մեր կյանքի միակ ճշմարիտ հիմքը Տիրոջ խոսքին հնազանդվելն է։ Տիրոջ խոսքն է, իսկ եթե այլ կերպով ասեմ, Հիսուս Քրիստոսն է։ Ինչի որտեվ Հիսուս Քրիստոս ինքը ասեց, որ ես եմ այդ ճշմարտությունը։ Ողջ քարոզը խոսելու եմ սրա մասին, որ մեր կյանքի հիմքը պետք է լինի Հիսուս Քրիստոսը։ Եվ այլ ոչ մի ուրիշ մի բան։ Եթե ցանկանում եք ամուր հիմք ձեր ոտքի վրա կանգնելու, ձեր ոտքի համար, դա Աստծո խոսքն է։ Ամենամեծ Սաղմոսը կարդացեք, կտեսնեք, թե ինչքան է Սաղմոս 2-ն, ինչպես է նկարագրում Աստծո խոսքը, որը որ ասում է լույսը, ճրագը իմ ճանապարհներին։ Հնարավորություն է տեսնելու եւ եւս մեկ քայլ անելու։ Պատկերացեք մի իրավիճակ։ Եթե չկա Տերը, եթե չկա Տիրոջ խոսքը, խավարի մեջ որևիցե հույս, որևիցե քայլ անելու հույս անգամ չկա։ Մարդիկ սրա մասին ընդհանրապես չեն մտածում։ Մարդիկ մտածում են, որ հավիտենական են ապրելու, մարդիկ մտածում են, որ խնդիրները իրենց չի գալու, ընդհանրապես որևիցե բանից կտրված են։ Նման են նույն իրավիճակի, երբ որ Նոյի ժամանակ մարդիկ ապրում էին, ամուսնանում էին, ասում են, այսքան տարի ոչ մի բան չի փոխվել, հիմա ինչ պետք է փոխվի։ Բայց Տիրոջ խոսքը իրական է եւ դատաստանի օրը գալու է։ Անցած քարոզների շրջանակում մենք արդեն իսկ խոսեցինք երկու ճանապարհի մասին, որ Տեր Հիսուս հստակ տվեց, որ միայն մեկ ճանապարհ կա, նեղ ճանապարհ կա, որը որ տանելու է դեպի նեղ դարպասը, ու սա է միակ փրկությունը, Քրիստոսն է։ Դրա հետ մեկտեղ նաև խոսեցինք սուտ մարգարեների մասին, ովքեր որ նորից ունեին տարբեր հիմքեր, կրոնավորություն ունեին, բավականին իրանք տեսքը նման էին մարգարեների, խոսքը նման էր մարգարեների, բայց Տիրոջը չունեին։ Արդյունքը այն եղավ, որ ասին Տեր, Տեր, քո անունով էս արեցինք, այն արեցինք, Տեր Հիսուսն ասեց. Ես ձեզ չեմ ճանաչում։ Ես ձեզ չեմ ճանաչում։ Ես ձեր հետ երբեք այդ մոտ հարաբերությունը չեմ ունեցել։ Դուք վարվել եք այնպես, ինչպես որ կարծել եք, որ ճիշտ է, վարվել եք ձեր կամքը կատարելով ու ստացել եք այն ինչ որ ուզել եք։ Մարդկանց փառքը, փարիսեցիների մասին խոսքը գնում։ Ակնկալում էին մարդկանցից փառք, այդ փառքը մարդկանցից ստանում էին։ Բայց արդյունքը այն եղավ, որ կորցրեցին ամեն բան։ Ուստի Հիսուս վերջում ներկայացնում է երկու հիմքեր կյանքի։ Երկու հիմքեր։ Առաջի հիմքը անվանել են պարզ կերպով։ Ամուր հիմք, կայուն հիմք։ 24 եւ 25 համարներն են։ Բայց մինչ կանադառնամ կոնկրետ հատվածին, Լոնդոնում Սուրբ Պողոսի տաճարը կա, որը որ կառուցվել է 17-րդ դարում։ Ճարտարապետը Սր Քրիստոֆեր Ռենիի կողմից, ու այն կառուցվել է Լոնդոնի մեծ հրդեհից հետո։ Շինարարության ընթացքում, հիմա չէ, կասեմ, թողել տը մնա, երբ որ կասեմ կբերեք։ Շինարարության ընթացքում շատ լուրջ ուշադրություն է դարձվել կոնկրետ տաճարի հիմքին։ Ուշադրություն են դարձրել ընդհանրապես ամրությանը, մանրակրկիտ ուսումնասիրել են տարածքի հողերը, որակը, որպեսզի կառուցեն այնպես, որ այդ տաճարի ծանրությունը կարողանա լիարժեք պահի։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, գիտեք, 1940-ականներին Լոնդոնը բավականին ուժեղ ենթարկվեց ռմբակոծության Գերմանիայի կողմից։ Եվ Սուրբ Պողոս տաճարի շուրջը բավականին մեծ պայթյուններ եղան, բայց քանի որ հիմքը ամուր էր, այդ շարժը որևիցե կերպով
չխարխլվեց եւ տաճարը կանգուն մնաց։ Երբ որ ամեն ինչը ավարտված էր, բոլորն ասում էին, որ եթե հիմքը թույլ լիներ, այս տաճարը կանգուն չէր մնա։ Նորից, երբ որ մենք կառուցում ենք ինչ-որ կառույցներ, մենք ուշադրություն ենք դարձնում ամուր հիմքի։ Բայց դրանից առավել կարևոր պետք է ուշադրություն դարձնենք մեր հոգևոր հիմքը ինչն է։ Ամուր հիմք 24 համարը։ Նայեք ինչ է ասում Հիսուս։ Արդ ամեն ոք ով լսում է իմ այս խոսքերը, ուշադրություն դարձրեք, քարոզում էր, բավականին երկար քարոզ ենք մենք տեսնում, քարոզի ամենաավարտում ասում է հետևյալը. ամեն ոք ով լսում է իմ այս խոսքը եւ դրանք ինչ է անում, կատարում է։ Մեր հոգևոր կյանքը առհասարակ սկսվում է հետևյալ բանից։ Նախ մենք ինչ պետք է անենք, լսենք։ Նախ մենք պետք է լսենք, լսելուց հետո պետք է կատարենք։ Ինչու համար է կարևոր պարտադիր կերպով լսելը կամ իմանալ Աստծո խոսքը։ Գուցե հիմա մարդիկ կասեն, ինչ կարևոր է Աստծո խոսքը կարդալ։ Մենք ծնվել ենք որպես քրիստոնյա, ապրում ենք որպես հայ, Աստծուն ճանաչում ենք, պետք է լինի խաչնել կանեմ, մի քանի հատ կինոներ էլ տեսել եմ Հիսուսի մասին, գիտեմ, այսքանը բավարար է։ Գուցե մենք այս տրամաբանությունն ունենանք։ Բայց ինչ է ասում խոսքը։ Հռոմեացիս 10-րդ գլուխ կընթերցեմ 14 եւ 17 համարները։ Արդ ինչպես կկանչեն, խոսքը մարդկանց մասին է խոսքը գնում, որոնք որ ասում են ինչպես կկանչեն Տիրոջը, ում չհավատացին, կամ ինչպես կհավատան նրան, ում մասին չլսեցին, կամ ինչպես կլսեն առանց քարոզչի։ Այսինքն խոսքը պետք է մեկը քարոզի եւ մեկը պետք է ինչ անի, լսի այն։ Մենք կարող ենք նաեւ կարդալ։ Հիմա մեթոդները տարբեր են, այն ժամանակ կոնկրետ քարոզչության մասին էր խոսքը գնում։ Եվ 17-րդ համարը, ուրեմն հավատը լսելուց է, իսկ լսելը Քրիստոսի խոսքից։ Լսելը Աստծո խոսքից։ Լսում եք։ Մեր հավատի հիմքը պետք է լինի Աստծո խոսքը։ Հավատներ շատ կան, բազմազան են։ Լիքը մարդիկ տարբեր հավատներ ունի, տարբեր տրամաբանություն ունի։ Մուսուլմաններն էլ են հավատացյալ, եթե կարծում եք իրենք հավատացյալ չեն, մուսուլմաններն էլ են հավատացյալ։ Իրենք ուրիշ Աստծուն են հավատում, ուրիշ տրամաբանություն ունեն, ուրիշ Քրիստոս կամ ուրիշ Աստված են պաշտում։ Ճշմարիտ հավատքը հիմնված է միմիայն Աստծո խոսքի վրա։ Եթե ես խոսքը չգիտեմ, խոսքը չեմ կարդում, խոսքը չեմ լսում, ո՞նց կարամ հավատամ ճշմարիտ Աստծուն, ո՞նց կարամ ճանաչեմ ճշմարիտ Աստծուն։ Շատերը գուցե դա հիմարություն համարեն, ու այսօր շատերը տենց էլ համարում են։ Ասում են 2000 տարվա, 1500 տարվա գիրք է, արդեն ժամանակն անցել է, մենք ժամանակակից մարդիկ ենք, մեզ նոր բան է պետք։ Ու սրանով գիտեք ինչով են խաբվում։ Շատ յոգայի, ինչ որ բուդդիզմի բաներին, ինչ որ խելացի մտքերին բան տարվում են, բայց այս ամեն ինչը ինչ է։ Դատարկություն է, ունայնություն է, փոշի է։ Հավատքի հիմքը միմիայն պետք է լինի խոսքը։ Առաջի Կորինթացիս առաջի գլուխ 18-ից 24 համարները։ Քանզի խաչի քարոզը կորուսյալների համար հիմարություն է, բայց մեզ փրկվածներիս համար ինչն է։ Աստծո զորությունն է, որովհետև գրված է իմաստունների իմաստությունը անհետացնելու եմ եւ խելացիների խելքը անտեսելու եմ։ Ուր է իմաստունը, ուր է դպիրը, ուր է այս աշխարհը քննողը։ Հիմա ովքեր են իրենց աշխարհը քննող համարում, իմաստուն համարում, դպիր, գրագետ համարվում, գիտնականները որոշ առումով, որոշ չակերտավոր խելացիները։ Տեր Աստված ասում է, ուր են այս բոլորը։ Այդ ամեն իրենց տրամաբանությունը, սենց ասած իմաստությունը Աստծո առաջ ինչ է, հիմարություն է։ Ինչի, որովհետև այդ իմաստությունը պետք է բխեր նրան, որպեսզի գնային դեպի Աստված ճանաչողության, այնինչ այդ չակերտավոր մարդկային իմաստությունը ինչ արեց, ավելի հեռացրեց։ Չէ որ Աստված այս աշխարհի իմաստությունը ինչ արեց, ասում է հիմարացրեց։ Քանի որ աշխարհը իր իմաստությամբ չճանաչեց Աստծուն, իր իմաստության մեջ Աստված հաճեց փրկել հավատացողներին հիմարություն համարվող քարոզչությամբ։
Այսօր բավականին շատ աթեիստներ կան, որոնք որ ահագին ակտիվ են YouTube-ում, այլ հարթակներում, եւ իրապես պետքա տեսնեք, մեկ-մեկ սենց են ասում են ուր է արչագործության մեջ Աստված։ Եկեք մենք հեսա կբացատրենք մանրակրկիտ ոնց ա եղել էսկոմ մենկոմ։ Ես վերջերս նայում եմ մի աշխարհագետի, որ խոսում էր արարման մասին, ու հետաքրքիր է, որոշ բաներ համապատասխանում է իրականության, ու այս մարդը կանգնեց խելացի դեմքով, ասեց ճիշտ ասած ամենասկիզբը չենք կարող ասենք ոնց ա եղել, բայց կարանք ասենք, որ մեկ ակնթարթում է առաջացել ամբողջ տիեզերքը։ Իրանք ընդունում են, որ մեկ ակնթարթում է առաջացել։ Դրանից հետո ճիշտ է, փիլիսոփայում են միլիարդ տարիների մասին, մյուսը, բայց այնուամենայնիվ նայում եմ, տեսնում եմ, որ մարդը բավականին կարդացած է։ Այսինքն որոշակի աշխատանք է տարել, տարբեր թեզեր են անում, ու տեսնում ես կարծես մոտ են, բայց դրա հետ մեկտեղ ինչ են, ինչքան հեռու են։ Ու այս իրենց գիտությունը հպարտացնելով իրենց, Աստծուն չճանաչեցին եւ այդ իմաստությունը ինչ դառավ։ Հիմարություն։ Հրեաները նշան են ուզում, իսկ հույները իմաստություն են փնտրում։ Մենք քարոզում ենք խաչալ Քրիստոսին, որ հրեաների համար գայթակղություն է, ինչի, որտեղ հրեաները չընդունեցին Մեսիային, չընդունեցին եւ իրենց պատկերացման մեջ չէր կարա տեղավորվեր, ոնց կարա Մեսիան ինչ լինի, խաչվի, ոնց կարա հանձնվի հռոմեացիների ձեռքը, իրենց տրամաբանությունը դա չէր, իրանք մտածում են, որ հիմա պետքա գա ինչ անի, ազատի, թագավորություն հիմնի, իրանք պետքա թագավոր դառնային, դրա համար սա իրենց համար ինչ էր, գայթակղություն էր, իսկ հույների համար հիմարություն, ինչի որտեղ երբ որ լսում են հարություն, հանդերձյալ կյանք, Քրիստոսով կյանք, ասում են, էդի մեր մասին չի։ Բայց ուշադրություն դարձեք վերջը, կարևոր է։ Ասում է, սակայն կանչված հրեաների ու հույների համար, կանչված, որ Տերը կանչեց, ասում է, Քրիստոսը Աստծո զորությունն ու Աստծո իմաստությունն է։ Հասկանում եք, հենց այդտեղ մենք տեսնում ենք այդ հիմքը։ Տեսնում ենք, որ Քրիստոս պետք է լինի մեր հիմքը, մեր կյանքի հիմքը, որ նույնիսկ սա որոշ մարդկանց համար հիմարություն է համարվում, շատ-շատերը մեզ անվանում են աղանդավոր, ուրիշ պիտակներ են դնում, հասկանում եք, սա աշխարհն է, ու դա նորմալ է։ Հիսուսին էլ չընդունեցին, մեզ էլ չեն ընդունելու։ Բայց այն ինչ որ մարդկանց աշխարհի համար հիմարություն է, սա մեր կյանքն է։ Սա մեր հավատքի հիմքն է։ Ուրեմն պետք է լսենք, կարդանք եւ ընդունենք ու այն ինչ որ ընդունում ենք, այն ինչ որ լսում ենք, պետք է ինչի վերածվի, կյանքի վերածվի, պետք է գործնականում այդ ամեն ինչը երևա։ Ենթադրենք, որ մարդը կարող է հաջողությամբ հանձնել քրիստոնեական էթիկայի քննություն, բայց այնուհանդերձ քրիստոնյա չի, օգուտ կա դրա մեջ։ Ոչ մի օգուտ չկա դրա մեջ։ Կամ պատկերացրեք, որ կարող եք պատասխանել վարդապետական ցանկացած հարցի, բայց Քրիստոսին չեք ճանաչում, այդ ամեն ինչը նորից ինչ է, անիմաստ է, դատարկ է։ Գիտելիքները պետք է դառնան գործ, աստվածաբանությունը պետք է վերածվի կյանքի։ Իմաստ չկա դիմել բժշկին, որի խորհուրդները չենք ընդունում։ Կամ կարիքը չկա դիմելու փորձագետի, ինչ որ կյանքի հարցում, երբ որ այդ փորձագետին չենք լսելու, իր խորհուրդները չենք կատարելու։ Բայց այսօր հազարավոր մարդիկ խոսքը լսում են, գիտեն, բայց այդ ամեն ինչը իրենց կյանքում կյանքի չի վերածվում։ Հարցերի պատասխան տվեք, հարցերը պատասխանները կտան։ Երրորդության մասին խոսեք, մանրամասնագիր կխոսեն։ Բայց գործնական կյանքում որտեղ են, չկան։ Ոչ մի բան չեն անում։ Զուտ գիտելիքը մեծանում է եւ գիտելիքը մեծանալով մեծանում է նաեւ ինչը, հպարտությունը։ Միայն լսելը բավարար չէ, դրա համար Հիսուսն ասեց, ով որ լսում է ու ինչ է անում, կատարում է։ Առաջի Հովանու 2-րդ գլուխ 3-րդ համար ասում է, եւ սրանով գիտենք, որ ճանաչեցինք նրան, եթե նրա պատվիրանները ինչ անենք, պահենք։ Եթե Տիրոջը ճանաչել եմ, պատվիրանները պահելու եմ։ Եթե պատվիրանները չեմ պահում, դա նշանակում է, որ Տիրոջն էլ չեմ ճանաչել։ Երբ որ այս օրինակն էր բերում Տեր Հիսուս,
Առակի մեջ շատ մոտիկ է այս օրինակը։ Առակած 10-րդ գլուխ 25 համարը հետևյալ խոսքերն է ասում է, երբ փոթորիկը անցնում է, անիրավը չքանում է, բայց արդարը հավիտենական հիմք ունի։ Անիրավը անցնելու է, այսինքն գալու է այդ պահը, շատ հստակ տարբերությունը մենք տեսնելու ենք։ Մեկի որ հիմք ունի, ճշմարիտ հիմք ունի, մեկի որ ճշմարիտ հիմքը չունի։ Որն է մեր կյանքի հիմքը, ինչի վրա է կառուցված մեր կյանքը, ինչ շարժառիթներ կամ աշխարհայաց ես ունեմ։ Երբ լսում ու կատարում ենք Աստծո խոսքը, Տերը նմանեցրեց դա ինչի իմաստուն մարդու։ Մենք այսօր բավականին խոսեցինք իմաստուն մարդը կամ իմաստությունն ինչ է իրենից ներկայացնում։ Իմաստությունը զուտ խելացի մարդ լինելը չի, որ լիքը գիտելիք ունես ու դա քո կյանքին չի վերաբերվում։ Նույնա ոնց որ ասեք տանը սառնան ունեմ, մեջը լիք ուտելիք կա, բայց ես սոված մահանում եմ։ Օգուտ կա այդ որ գիտելիքը ունեք, սառնանը լիքն է։ Հա ու սոված ենք։ Կամ ինչ օգուտ, եթե ճանաչում եք Տիրոջը, բայց այդ երկյուղը չունեք, Տերն ասում է ինչպես վարվեք, բայց չեք վարվում։ Կբերեք։ Հիմա տուն եմ նկարելու։ Չասեք շատ գեղեցիկ չեմ նկարում այս կոմենտում։ Պատկերացեք տուն, որը որ կառուցված է ժայռի վրա, այսինքն սա մեր ժայռն է, մեր ամուր հիմքն է։ Տնակ եմ նկարել, շատ բան չեմ նկարում, բայց էսի պետք է։ Նայեք, երբ որ Հիսուսն ասում է, որ իմաստուն մարդը կառուցեց ժայռի վրա, Տեր Հիսուս ուշադրություն չի դարձնում, թե ինչպիսի տուն ենք նկարել։ Չի ասում, թե ինչպիսի ճոխ էր, ինչ էր, ինչով էր ասում, ինչի որտեղ շատ շատերը այսօր ժայռը թողել են, կենտրոնանում են այս ձև ասած իրանց տան կառուցվածքի, հարստության, դղյակների, այս կոմենքում անունը դնում են Տիրոջ զավակ ենք, որոնք պետք է ամենալավ տներն ունենանք, ամենալավ կյանք ունենանք, առոք փառոք ապրենք։ Ձեր Հիսուս սրա վրա չի կենտրոնանում, այլ ասում է իմաստուն է մարդը, ով որ իր տունը կառուցել է ինչի վրա, ժայռի վրա, որտեղ կենտրոնը ժայռն է։ Ամեն ինչ իմաստը ժայռի մեջ է։ Եթե ժայռը չկա, կապ չունի ինչ տուն եք կառուցել։ Արդյունքը լինելու է փլուզում։ Շարունակությունը նայեք։ Անձրևը եկավ, գետերը հորդեցին, քամիները փչեցին ու զարկեցին տանը։ Այսինքն մեր կյանքում մենք այդ զարկվելը տեսնելու ենք։ Այո, վերջնական առումով սա խոսում է դատաստանի մասին, որ Տիրոջ դատաստանը գալու է եւ մեր պատկերացրած տունը, եթե նորմալ հիմք չունի, Աստծո առաջ որևիցե մեկը չի կարողանալու կայանի։ Բայց մեր կյանքի ընթացքում էլ այս ամեն ինչը փորձվում է։ Մեր կյանքի ընթացքում փորձվում է, մեր հիմքը որն է։ Երբ որ դժվարություններ են լինում, երբ որ խնդիրներ են լինում, նոր է երևում, մենք Տիրոջը ճշմարտապես հավատում ենք, թե չէ։ Եթե ամեն ինչ նորմալ է, բոլորն էլ կարծես հավատացյալ են, բոլորն էլ որևիցե խնդիր չունեն, բայց մի փոքր նեղություն, մի փոքր խնդիր, առողջական կարա լինի, ֆինանսական կարա լինի, այդ ժամանակ գիտեք ինչն է սկսում երևալ, ինչ հիմքի վրա են կառուցել մեր կյանքը, մեր հասկացողությունը, մեր մտածելակերպը։ Այդ դրա մեջ է երևում Տերն է մեր հիմքը, թե ես արդեն խառնվել եմ իրար չգիտեմ ոնց վարվեմ, ինչ անեմ։ Վերջնական դատաստանը լինելու է, բայց նույնիսկ այսօր մեր կյանքի ընթացքում մեր այս տունը անընդհատ փորձվում է։ Եթե այս հիմքը չկա, կործանվելու ենք ժողովուրդ։ Եթե Քրիստոսը չի մեր կյանքի հիմքը, որևիցե այլ բան հիմք չի կարա հանդիսանա։ Բոլորը կանգնելու են Տիրոջ առաջ ու դատաստանի առաջ։ Խոսքը եթե լսում ենք, խոսքին հնազանդվեք։ Փարիսեցիները խոսքը լսում էին, արդյունքն էր լինում, որ հակառակ էին կանգնում։
Երկրորդը դրանից հետո Հիսուս շարունակում ասել, որ բացի նրանից, որ կա ամուր հիմք, կան մարդիկ, ովքեր որ խալխուլ հիմքի վրա են կառուցում իրենց կյանքը։ Գիտեք, այդ մարդկանց քանակը շատ ավելի մեծ է, շատ են իրանք։ Ինչու առաջարկներն էլ հիմքերի շատ են։ Տարբեր հիմքեր կան մարդկային տրամաբանությամբ, որոնք որ կարծես թե ամուր են, կարծես թե պինդ են։ Բայց այս ամեն ինչը ինչ է լինելու, կործանվելու է։ Բանգլադեշում Ռանա Պլազայի մասին չգիտեմ, լսել եք թե չէ, 8 հարգանի առևտրի մեծ շենք են կառուցում, ու որտեղ գործում էր կարի ֆաբրիկաներ, բանկեր, խանութներ, սկզբնական նախագծով նախատեսված էր, որ ընդամենը լիներ 5 հարկ։ Բայց արդյունքում ոնց որ ուրիշ տեղեր ընդեղ էլ փողով ավելացնում են այդ 3 հարկը ավելացնում են։ Աղետի նախերորին շենքի վրա արդեն բավականին մեծ ճաքեր կար, բայց այնուամենայնիվ տերերը, թե բանկի, թե կարի ֆաբրիկայի ստիպում են ժողովրդին, որ գնան աշխատեն, որտեվ ասցին, եթե չաշխատեք, աշխատանքից հեռացնելու ենք։ 2013 թվականի ապրիլի 24-ին շենքը փլուզվում է ու մի վայրկյանի տակ 3000 մարդ ընկնում է փլատակների տակ։ Նրանցից 1100-ը մահանում են։ Մնացածը վիրավորված կարողանում են ընդամենը փրկեն։ Ու երբ որ արդեն ստուգում են, տեսնում են, որ նորից հիմքը նախատեսված չի եղել 8 հարգանի շենք ունենալու։ Ու պատճառը մենք տեսանք բավականին լուրջ հետևանքներ։ Գիտեք, նորից նման դեպքերում մենք մի քիչ sense պատկերացնում ենք, ասում ենք 1100 հոգի կյանքը կորցրեց։ Բայց միլիարդավոր մարդիկ իրանց հոգին են հավիտենական դժոխք են գնում, ինչի, որովհետև իրանց կյանքի հիմքը կառուցել են ինչի վրա, ավազի վրա, կեղծիքի վրա։ 26 համարը։ Իսկ ամեն ոք, ով լսում է իմ այս խոսքերը ու դրանք չի կատարում, ուշադրություն դարձրեք։ Հիսուս նորից անդրադառնում է մի խմբի մարդկանց, ովքեր որ ինչ արեցին, խոսքը նորից լսեցին, գիտեն, ճանաչում են։ Մենք ճշմարտությունը քանի տարի արդեն որպես հայեր ունենք։ Գովում ենք մեզ, գլուխ են գովում, ասում ենք ճշմարտությունն ունենք։ Հայերեն թարգմանված Աստվածաշունչը քանի տարի ունենք, բայց արդյունքն ինչ է, դրան ոչ ուշադրություն ենք դարձնում, ոչ էլ լսում ենք։ Լսել ու անտեսել։ Լսում են, բայց անհնազանդ են։ Ովքեր էին լսում, փարիսեցիներն ու դպիրները։ Գիտեին խոսքը, հայո գիտեին, շատ լավ գիտեին, ցիտում էին, մեկնաբանում էին, ուսուցանում էին, սովորեցնում էին, հնազանդվում էին այդ խոսքին։ Չէ, վարվում էին այնպես, ինչպես որ իրանք են կարծում, ինչ էին կարծում, մտածում էին, որ իրանք փիլիսոփայությամբ, իրանք մտքի իմաստությամբ կամ տրամաբանությամբ, կրոնավոր գործերով կարող են ինչ անել, արդարանալ Աստծո առաջ, փրկվել։ Սակայն Հիսուս նրանց անվանեց կեղծավորներ, քույրեր ու անմիտներ։ Կարդացեք Մատթեոսի 27-23-րդ գլուխը ու հստակ կտեսնեք։ Ինչ գնահատական է տալիս Տեր Հիսուս Քրիստոս փարիսեցիներին, իրենց տրամաբանությանը, իրենց մտածելակերպին։ Նրանք կառուցել էին իրենց կյանքը կրոնական սովորությունների վրա կամ այլ փիլիսոփայությունների վրա։ Մենք էլ այսօր լիքը տենց կրոնական սովորություններ ունենք։ Մոմ վառել, ուխտի գնալ, սրբերին պաշտել, վզի վրա խաչ ունենալ եւ այլն, շարունակությունը ցանկը դուք գիտեք։ Կարանք էս էլ ավելացնենք, Կիրակի օրը պարտադիր պաշտամունքին լինել, այն նպատակով, որ դա պլյուս է դառնում մեր փրկվելուն կամ արդարանալուն։ Այս ամեն ինչը ուղակի խապկանք է, փոշի է, այդ ամեն ինչը անցնելու է, գնալու է։ Այսօր շատ հարուստներ իրանց անունով տաճարներ են կառուցում, բավականին բարեգործություն են անում։ Հասկանում եք, այս ամեն ինչը ինչ է, անցնելու է։ Դատարկություն ավազել չի։ Հա, ստեղ ասում է ավազ։ Ուրեմն ինչ է անում։ Մեկը ով որ լսեց խոսքը, բայց չհնազանդվեց։ Երկրորդ տուն եք նկարում։ Հիմքը ավազն է։ Ասեմ տունը բավականին նման է։ Կարող մի քիչ ավելի չող լինի։ Կարանք մի փոքր նույնիսկ ուժեղացնենք, կողքից ամրացնենք, ասենք ամրություններ դնենք։
Գիտեք այս ամրություններն ինչերն են։ Որոշ մարդիկ գուցե իրանց հույսը դնում են ուսման վրա, աշխատանքի վրա, ընկերների վրա, ազդեցության վրա, ազդեցիկ մարդկանց։ Կարանք ավելացնենք բարեգործություն, այն ինչ որ ասացի, մոն վառելը, մյուսը, բիզնեսը, լիքը կարանք ամրացնենք կողքից։ Բայց գիտեք, խնդիրը սրա մեջ չէ։ Խնդիրը սրա մեջ է։ Հիմքն է հարցը, ժողովուրդ ջան։ Մենք շատ դեպքում կենտրոնանում ենք սրա վրա, բայց մոռանում ենք ամենակարևորը, մոռանում ենք հիմքը ինչն է, ինչ հիմքի վրա է այս ամեն ինչը կառուցված։ Նայեք 27-րդ համարը հետաքրքիր է, որ նորից նույն բառերն է օգտագործում, ասում է անձրևը եկավ, գետերը հորդեցին, քամիները փչեցին, զարկեցին տանը, ուշադրություն դարձեցիք, առաջի տունը նույն խնդրի առաջ նորից կանգնեց։ Այս տունը նույն խնդրի առաջ նորից կանգնելու է, բայց մի տարբերություն կար։ Այնտեղ իմաստուն էր, որովհետև ժայռի վրա էր կառուցել, ստեղ հիմար էր, որովհետև ավազի վրա էր կառուցել։ Ուշադրություն դարձեք, ու ասում է, եւ այն ինչ եղավ, կործանվեց։ Էսի իլը քիչ է, մի հատ էլ է ուզում, որ լավ լսեք, ժողովուրդ, կործանվեց։ Ասում է, եւ նրա կործանումը ինչ եղավ, մեծ եղավ, որ մենք չկարծենք, դե մի փուճուր ճակ տվեց, ու վсё, զատո փրկվեցինք, զատո ազատվեցինք։ Չի լինում տենց, ժողովուրդ։ Կործանումը մեծ էր։ Այլ ընտրանք, այլ ինչ որ բան չկա, վերջ։ Այդ ամեն ինչը վերջն է, երբ որ Տիրոջ դատաստանը գա, որևիցե բան կանգուն չի մնալու։ Տիրոջ առաջ բոլորս էլ կանգնելու ենք ու Աստծո խոսքն ասում է, մերկ եկել ենք, մերկ էլ գնալու ենք, ոչ մի բան ստեյս չենք տանելու։ Նորից հարցը գալու է հիմքը։ Հիմք ինչ հիմք ունեիր։ Մատթեոսի ավետարան 16-րդ գլուխ 24-ից 26 համարներ։ Այն ժամանակ Հիսուսն իր աշակերտներին ասաց. Մատթեոս 26, 24, 26 16 համար։ Մատթեոս 16, 24, 26 Եթե մեկը կարումենում է իմ ետևից գալ, ուշադրություն դարձեք, Հիսուսը նկարագրում է ժայռի վրա կառուցված կյանքի հիմքը։ Թող ուրանա ինքն իրեն, վերցնի իր խաչը եւ գա իմ ետևից։ Ուշադրություն դարձնում եք, լսում է Տիրոջ կամքին եւ երբ որ վերցնում է խաչը ու քայլում է Հիսուսի հետևից, նշանակում է լսեց դա եւ ինչ արեց, կատարեց։ Որովհետեւ ով ուզենա իր կյանքը փրկել, կկորցնի այն։ Եթե կարծում եք, ես ամրացնելու եք ու ձեր կյանքը փրկվելու է չակերտավոր, կրոնավոր գործերով, ձեր իմաստությամբ, խելքով, ուսումով, բիզնեսով, այլ բաներով, արդյունքում ինչ է լինելու մարդը, կորցնելու է, կործանվելու է։ Իսկ ասում է, իսկ ով որ իր կյանքը կորցնի ինձ համար, ինձ ումի նկատի ունի, Քրիստոսին, կգտնի այն։ Սա է ամուր հիմքը։ Ապրել Տիրոջ համար։ Հիմա նայեք շարունակության մեջ 26-ը կարևոր է։ Այս ամեն ինչի շարունակության մեջ է։ 26 համարը։ Մարդուն ինչ օգուտ։ Եթե ամբողջ աշխարհը շահի, հիմա պատկերացրեք։ Մենք հենց խոսում ենք մի փոքրիկ, ասենք, տնակի մասին։ Լավ, մի քիչ մեծացնենք, մի հատ էլ, չգիտեմ, լողավազան էլ ավելացրեք։ Հիսուսն ասում է, տենց տան մասին չեմ ասում, պատկերացեք ինչ եք շահել, ամբողջ աշխարհն եք շահել։ Խոսում ենք, չէ, ժողովողից։ Սողոմոնը ճիշտ է ամբողջ աշխարհը չշահեց, բայց բավականին մոտ էր դրան, ամեն ինչ ուներ, սրտի ուզածն արել է, սրտի ուզածն ուներ։ Արդյունքում գիտեք ինչ տրամաբանության եկավ, որ այս ամեն ինչը ինչ է, դատարկություն է, ոչ մի բան է։ Նույնն էլ Հիսուսն է ասում, չնայած գիտեք, մենք այսօր փորձում ենք մեր կարճ խելքով աշխարհը շահել։ Մեր կյանքի նպատակն է դառել այս աշխարհը շահել։ Ու նորից տպավորություն է ստեղծվում, ոնց որ այս աշխարհը ինչ ենք անելու, մեր հետ տանելու ենք։ Հիսուսն ասում է, ինչ օգուտ, եթե ամբողջ աշխարհը շահես, բայց իր կյանքը ինչ անի, կորցնի։ Կամ մարդ ինչ փրկագին կտա, երբ որ ժամանակը գա, Տիրոջ առաջ, Աստծո առաջ կանգնես, ինչ պատասխան ես կարողանալու տաս, ինչ ունես տալու։ Բացի Քրիստոսից ուրիշ ոչ մի բան չունենք, ժողովուրդ։ Դրա համար անմտությունը կարծել, որ մենք կարանք ավելի իմաստուն գտնվել եւ, չգիտեմ, այլ ինչ որ հիմքերով կյանք կառուցել ու կարծել, որ հաստատուն ենք մնալու։
Գիտեք, անմիտ հարուստի մասին հառակը հիշում եք, Ղուկաս 12:16-ից 21, ասում է, և նրանց մի առակ պատմեց ու ասաց, մի հարուստ մարդու առատ պտուղ տվեց, նա ինքն իր մեջ մտածում էր ու ասում էր, ինչ անեմ Տեր, տեղ չունեմ, որին պտուղները այնտեղ հավաքեմ, ասեմ, այս առումով, բիզնեսի առումով բավականին խելացի մարդ է, որտեվ այսինքն ինքը ծրագրում է ոնց անի, որպեսզի իր ունեցվածքը ավելացնի, ամբարները ավելացնի, այսինքն այս պարագայում մարդկային առումով ինքը իմաստուն է, խելացի է, կարողանում է որոշ առումով զգա, երբ ինչպես վարվի։ Եվ ասաց, այս կանեմ, շտեմարաներս կքանդեմ, ավելի մեծերը կշինեմ և իմ ամբողջ բերքն ու բարիքը այնտեղ կամբարեմ։ Եվ ինքս ինձ կասեմ, ով մարդ շատ տարիների համար ամբարած բազում բարիքներ ունես, հանգստացիր, կեր, խմիր, զվարճացիր։ Հայ սրա մեջ էր խնդիրը։ Ինքը նորից կարծեց, որ թե կյանքի երկարությունն է իր ձեռքերում, թե վայելելն է իր ձեռքերում։ Սիրում եմ ժողովող գիրքը։ Սողոմոնն էլ այդ ասում, եթե կարծում ես, որ այն ինչ որ ամբարել ես, հավաքել ես, կարծում ես դու դրանով վայելելու ես, ասում է այդ հույսը մի ունեցի։ Այդ էլ Աստծուց կախված։ Եթե կարծում ես, ասում է, այդ գոնը ժառանգները ճիշտ ձևով կվարվեն, ասում է այդ հույսն էլ չունես։ Ու տենց էլ եղավ։ Սողոմոնից հետո գիտեք ինչ արեցին ժառանգները։ Կիսեցին, բաժանեցին ամբողջ թագավորությունը հեչ եղավ, 0 եղավ։ Նայեք Տիրոջ գնահատական այս մարդու, բայց Աստված նրան ասեց անմիտ։ Ուշադրություն դարձրեք այս անմիտի ու այն անմիտի մեջ տարբերություն կա։ Տերմինի տարբերություն կա։ Եթե առաջինը անմիտ էր, որտեվ այն առումով, որ ինքը ուղղակի իմաստուն ձևով վարվելու հնարավորություն չուներ, խելքը պակաս էր։ Տեսնում է ավազը ու գնաց ինչ արեց, այդ ավազի վրա շինեց։ Այս անմիտը կարողություն ունի ճիշտ որոշումներ կայացնելու, բայց ստեղ ինչ է անում, անմիտ ձևով է վարվում, հիմար ձևով է վարվում։ Ասում է հենց այս գիշեր հոգիդ քեզ պահանջելու եմ, ինչ որ պատրաստել ես, ումն է լինելու։ Նույնպես էլ նաև ով որ իր անձի համար գանձեր է դիզում, բայց Աստծով հարուստ չէ։ Մարդկային աշխարհի իմաստությունն ասում է ինչ արեք, գանձեր դիզեք, ավելին պահեք, ավելին ու ավելին։ Ռոքվելերի մասին լսել եք, չէ՞, բավականին հարուստ անձնավորություն էր, այս վերջերս մահացավ։ Իրան մի հարց տվեցին, ասցին, ինչքան դեռ գումար է պետք, որ վաստակես։ Ասելա $1 ևս։ Հասկանում եք, երբեք այդ գումարը, այդ հարստությունը բավարար չի լինելու։ Երբ որ մարդը տարվում է այդ ամեն ինչով, արդյունքում կորցնելու է ամեն բան։ Անմտությունը կարծել, որ դե ինչ վերաբերվում է ինձ, դե մի փոքր էս կանեմ, մի փոքր այն կանեմ, օքեյ է, կիսատ պրատ հիմքեր նորից չի լինում, հասկանում եք։ Կամ Քրիստոսն է հիմքը, կամ ավազա։ Կիսատ բան չկա, կամ Տիրոջ վրա է հիմնված մեր կյանքը, կամ ավազը։ Լավ, կարանք ասենք, ինչքանով է վստահելի Աստծո խոսքը, ինչքանով էր վստահելի Հիսուսի խոսքերը, որտեվ լիքը մարդիկ կան, լիքը ուսուցիչներ կան, ինչ ասես սովորեցնում են։ Ամեն մեկը, որ հիմա էլ քնից արթնանում է, մարդկանց սովորեցնում է, թե ինչպիսի կյանքով ապրեն։ Ինչի պետք է հավատանք Հիսուսին։ Ինչու՞մն է նրա տարբերությունը, ինչով էր տարբերվում Հիսուսը նույն փարիսեցիներից, փարիսեցիներն էլ ինչ է սովորեցնում։ Դպիրներն էլ ինչ է սովորեցնում, առավոտից իրգուն քարոզում էին։ Որն է տարբերությունը 28 ու 29 համարները։ Երբ Հիսուս այս խոսքերն ավարտեց, ուշադրություն դարձրեք։ Ժողովուրդը զարմացած էր նրա ուսուցման վրա, որովհետև նրանց ուսուցանում էր իշխանություն ունեցողի պես եւ ոչ թե դպիրների նման։ Փարիսեցիների հիմքը, ուսման հիմքը, գիտեք ինչն էր, այլ հայտնի փարիսեցիների խոսքերն էին։ Իրանք անդադ մեկնաբանում էին, ցիտում էին այլ հայտնի ուսուցիչների, փարիսեցիների, եւ նրանց հիմքը է ձև ասած, նրանց իշխանությունը գալիս էր այդ փարիսեցիներից, ինչ որ իրանք ասել էին։ Նրանք խոսում էին ոչ թե Աստծուց տված իշխանությամբ, այլ խոսում էին ուրիշներից ինչ որ լսել էին, դա էլ փոխանցում էին։ Բայց Հիսուս երբ որ խոսում էր,
խոսում էր Աստծուց եկած իշխանությամբ, որպես Աստված էր խոսում։ Մեկ ով որ սահմանադիրն է, մեկ ով որ հենց գրել էր այդ օրենքը։ Նա ուսուցանում էր, սովորեցնում էր իշխանությամբ։ Եվ ասեմ, նույնիսկ փարիսեցիները ընդունում էին, որ Քրիստոս իշխանություն ունի։ Մատթեոսի 21-րդ գլխում 23 համարում Հիսուսին մոտենում են ու հետևյալ խոսքն են ասում. երբ Հիսուսը տաճար եկավ եւ ուսուցանում էր, նայեք, նրան մոտեցան քահանապետերն ու ժողովրդի ծերերը ու ասեցին. Ինչ իշխանությամբ ես այս բաներն ասում եւ ով տվեց քեզ այդ իշխանությունը։ Իրանք տեսնում էին, որ Տեր Հիսուս իշխանությամբ է խոսում, բայց արդյունքը ինչ եղավ։ Մերժեցին։ Ապաշխարության տեղը հակառակվեցին։ Եվ որպեսզի իրանց կորցրած հեղինակությունը վերականգնեն, որոշում կայացրեցին, որ ավելի լավ կլինի Քրիստոսը ինչ լինի, մահանա, խաչվի, որպեսզի մենք նորից վերականգնենք մեր իշխանությունը։ Մատթեոսի ավետարանում ամենավերջում Հիսուս հետևյալ խոսքերն է հայտարարում. ողջ իշխանությունը ինձ է պատկանում թե երկնքում, թե երկրի վրա։ Հիսուս, որ սովորեցնում է ողջ իշխանությամբ։ Գիտի այն ամեն ինչ որ մեզ ասում է։ Այո, կարող ենք հնազանդվել, կարող ենք հիմա անտեսել, բայց դրանից ոչ մի բան չի փոխվելու։ Փոխվելու է իրականությունը այն է, որ պահը գալու է, որ դատաստանի առաջ կանգնելու ենք։ Եթե հիմքը Քրիստոսը չի ավազնա, կործանում է լինելու, այդ կործանումը մեծ է լինելու, այլ հետ դարձի ճանապարհ չի լինելու։ Եթե հիմքը Քրիստոսն է, հնարավորություն ենք ունենալու Տիրոջ հետ ապրելու հավիտյան։ Նրա կողքին լինելու, նրան փառավորելու։ Ինչի որտեղ այս ամեն ինչը իր փառքի համար է անելու։ Ուզում եմ վերջացնեմ մի քանի պատմություններով։ Մի ազդեցիկ իսլանդացի մեկը կար, բավականին գործարար էր ու Լենս բանկի տերն էր, միլիարդների կարողություն ուներ։ 2008 թվականին ֆինանսական ճգնաժամի մասին լսել եք։ Ուղղակի մեկ ակնթարթում ամեն բան կորցրեց եւ համարվեց սնանկ։ Մարդը, որ իր հույսը դրել էր իր կարողությունների, ուժերի վրա, մեկ վայրկյանում ամեն ինչը կորցրեց։ 2002 թվականին մի բրիտանացի աղբահավաք մեկը լոտո է շահում 19 տարեկանում ու լոտոն լինում է մոտ 9 միլիոն ֆունտ ստերլինգ, ասեմ դոլարից բավականին բարձր է։ Ինչ է կարծում, ինչ է տեղի ունենում։ Սկսում է ցոփ ու շվալ կյանքով ապրել, մեքենաներ, տներ, հարստություն, մյուսը, բայց գալիս է 2010 թվականը, ամբողջը կորցնում է ու նորից անցնում է նույն իր հին գործին։ Հասկանում եք, այս օրինակների մեջ գուցե կասեք, դե լավ, հիմա շատ ուրիշ օրինակներ էլ կան, որ մարդիկ հաջողում են, ավելացնում են, կասեմ համաձայն եմ։ Կարդացեք Սաղմոս 73-ը, կտեսնեք, որ Սաղմոս Երգուն էլ ասում է հարուստներ կան, որոնք որ հաջողում են, ավելին են ստանում։ Բայց գիտեք ինչ տեսավ։ Ասում է, երբ որ Տիրոջ տաճարը մտա, տեսավ, որ իրանց սահելու տեղ է դրել։ Իրանց հիմքը շատ սահուն է ու մեկ վայրկյանի մեջ ինչ են լինելու, կորսվելու են, ասում են, նույնիսկ երազի պես է լինելու, որ արթնացար ու անցավ գնաց։ Գոլոշին, որ պայտակ տեսնում եք, մեկ, վելավերս այդ գոլոշին չկա։ Դրա համար ամենավերջում Ասապն ասում է, եթե երկնքում քեզ ունեմ, ուրիշ մեկին, ուրիշ բան անգամ չեմ ուզում։ Սա է ամուր հիմք ունենալը, որ եթե Քրիստոսն ունեմ, էական չի ես պայծրությամբ, առողջություն ունեմ, չունեմ։ Հարուստ եմ, հարուստ չեմ, խնդիրներ ունեմ ֆինանսական, այլ հարցեր ունեմ։ Հասկանում եք, սա գալիս է երկրորդական, երրորդական հարցեր։ Ինչի, որովհետև ինչ ունեմ։ Ամուր հիմք ունեմ, Քրիստոսն ունեմ։ Գիտեմ, որ ինչ էլ որ լինի, Տիրոջ հետ եմ լինելու, հավիտենական կյանքս իր հետ եմ անցկացնելու։ Սա է մեր նպատակը, ժողովուրդ։ Ապրել Տիրոջը փառքի համար, վստահ լինելով, որ եթե Քրիստոսն է մեր հիմքը, հնարավորություն ունենք քայլելու։ Վարվեք իմաստունների պես, մարդիկ, ովքեր որ իրենց կյանքը կկառուցեն Տիրոջ վրա։ Այն ինչ որ լսում եք իրականություն դարձրեք, մի նմանվեք փարիսեցիներին։ Մի նմանվեք կեղծավորների, որ ուղղակի լսում են, խոսում են, բայց գործնականում չկան։
Խնդրեք, որպեսզի Տերը ների ձեզ, ողորմի, որպեսզի ձեր կյանքը իրապես նվիրեք իրեն, որպեսզի մինչև ձեր կյանքի ավարտը փառավորեք իր սուրբ անունը, որպեսզի նմանվենք Տիրոջը։ Եկեք աղոթենք։ Տեր Աստված, փառք ենք քեզ տալիս իրապես եւս մեկ գեղեցիկ օրվա համար։ Շնորհակալ ենք ով Տեր, որ ողորմում ես, գթում ես եւ սրբում ես մեզ։ Հնարավորություն ես տալիս, Տեր, եւս մեկ անգամ մեր հայացքը ուղղելու դեպի քեզ։ Աղոթում եմ, որ եւս մեկ անգամ օգնես, որ հստակ հասկանանք, որ եթե դու ես մեր կյանքի հիմքը, վախենալու բան չունենք։ Եվ ինչպես որ Պողոս առաքյալն էր ասում, մենք էլ այդ վստահությունն ունենանք, որ ոչ մի բան մեզ չի կարող բաժանել Տեր քո սիրուց։ Դու ես որ կանչեցիր, դու ես որ ներեցիր, սրբեցիր, եւ այո, փառքով էլ կանչելու ես Տեր։ Աղոթում եմ, որ ամեն օրվա մեր օրը պատրաստ անես մեզ, Տեր, քեզ դիմավորելու, որպեսզի իմաստուն կանանց նման, երբ որ փեսան գա, քնած չլինենք, Տեր, այլ քեզ դիմավորենք, Տեր։ Խնդրում եմ, որ այցելես նաև նրանց, ովքեր որ գուցե մինչև հիմա քեզ չեն ճանաչում կամ կյանքի հիմքը կարծում են այլ բաները կամ այլ ամրություններն են իրենց հույսը։ Օգնի, որ մեր հույսը միմիայն դու լինես, Տեր, խոսքդ լսող ու կատարողներ լինենք, որպեսզի քեզ փառավորենք։ Այլ փրկություն, այլ ճանապարհ, այլ արդարացման հնարավորություն չկա։ Դու ես միակ փրկիչը, որին որ հուսացել ենք։ Ուստի թող որ ամեն ինչի մեջ քո անունը փառավորվի։ Հիսուս Քրիստոսի սուրբ անունով։ Ամեն։